Գառնիկ, ինչի ես զուգարան մտնելուց առաջ միշտ ջրի ծորակը բացում։ Ծորացող ջրի ձենը ինձ օգնում է հեշտ դատարկվել։ Լուրջ։ Ես էլ են չեմ Ռուզան։ Ջրահեռացման համակարգս վարի է գնացել։ Փաստորեն խողովակները կոռոզիայի են ենթարկվել։ Առաջ ձմեռը ձյան վրա կարում էի անուն ազգանունս ու մեր տան հասցեն գրեի, վերջում է վերջակետ դնեի։ Իսկ հիմա հազի վերջակետ դնեմ։ Լավ էլի Գառնիկ, խնդրում եմ փակի այս թեման։ Մերսի Ռուզան, Ինչի համար։ որ դեմքդ փակում ես չտենամ։ Վարունգը երիտասարդացնում է դեմքը։ Դե որ տենց է մարմնի ուրիշ մասերի վրա էլ դիջ։ Բարի երեկո ձյաձ, բարի երեկո ծոց։ Ինչ ես եկել տարօրինակ մարդ հարարած։ Մի հատ լավ փող աշխատելու ձև եմ գտել, բայց դուք պետք է ինձ օգնեք։ Ոնց, Ազատ ջան։ Նոր ինտերնետում կարդացի, եթե ընտանիքում 4-րդ երեխան ա ծնվում, 1 միլիոն դրամ փող են տալիս։ Հետո Ինչ է հետո, անցի գործի։ գժվել ես։ Հա ինչ, 1 միլիոն դրամ փող ենք վերցնում պետությունից, կեսը ձեզ են մյուս կեսն էլից, որպես մտահաղացման հեղինակ։ Ազատ, մի քիչ էլ շարունակես, 4 երեխու փոխարեն 2 երեխա ենք ունենալու։ Ոնց, Լևոնին ուզում եք մանկատուն տակ։ Գնաս տեղից։ Լավ, գնում եմ, բայց հիշեք, որ 3 րոպե 1 միլիոն աշխատելը վատ չի։ Սպասի գնամ դեմքս լվանամ գամ։ Ռուզան են ջուրը անջատի, թե չեսա տակս կանեմ։ Որեսի սիրուն է, մեկը մեկից լավն է։ Ազատ, ես ինչ խուժան նկարներ ես նայում։ Հələ գնաս տեղից, քեզ չի կարելի սենց բաներ նայել, էսի 18+ է։ Բա դու ինչ ես նայում։ Ես 20 տարեկան եմ։ Հա, բայց ծուղեղդ 6 տարեկանի է։ Արա, ես ինչ եք նայում։ Ես չէի նայում, Լևոնն էր նայում։ Խափում է, պապ ջան, ես սենց անառակաբարո բաներ չեմ նայում։ Ես ես կամպյուտերը առել եմ, որ կրթվեք, մի բան իմանաք։ Պապ ջան, այս նկարներից մենք այնքան բան իմացանք։ Վերջ, այսօրվանից ինտերնետը անջատում եմ։ Սպասի գոնի նկարը սեյվանեմ նոր անջատի։ Էլ ոչ մի ինտերնետ։ Մենք էլ Wi-Fi-ից կօգտվենք։ Հեսա Wi-Fi-ն էլ եմ անջատելու։ Մոլադես ծերուկ, գիտի Wi-Fi ինչա։ Ռուզան, տան ինտերնետը անջատել եմ։ Ինչի։ Որովհետև մի քիչ առաջ տեղեքդ լրբերի նկարներն էին նայում։ Ես իմ երեխեքից տենց բան չեմ հավատում։ Խեղճերի գլխին սարքում ես, որ ինտերնետի փողը չտաս։ Մամ, պապ, ես ինչ ինտերնետ չունենք, ես ինչ ինտերնետ չունենք։ Հերդ անջատել է։ Պապ միած խնդրում եմ, շատ եմ խնդրում, աղաչում եմ։ Հանգստացի, Մարի։ Պապ, ես կմեռնեմ, արդեն 10 րոպե նոր նկար չեմ գցել Instagram։ Չկա ինտերնետ։ Պապ, եթե ես հիմա նոր նկար չգցեմ, ես ինձ կգցեմ։ Այդ հիստերիկությունը անելու տեղը ավելի լավ է գնամ եւ գիրք կարդա։ Ճիշտ է, գնամ գրադարան։
Նայ Ռուզան, այսպես են երեխեքին դաստիարակում։ Այնտեղ ծիրի Wi-Fi կա։ Ռուզան մեզ նոր երեխեք են պետք։ Այս հները իրանց չեն արդարացնում։ Քո պատճառով papan ինտերնետը անջատեց։ Նենց ես ասում, իբր դու չէիր նայում։ Աշկերտ նենց էիր չռել, որ կպնում էր կամպյուտերի էկրանին։ Հələ արի ես կոնտեյնակում Wi-Fi-ին կարան կպնենք։ Հեսա, Ալիկ ջաջայի Wi-Fi բերում է։ Դե կպի, հեսա նենց բաներ ցույց կտամ, աշկերտ կտրակի։ Գախնաբար ա ուզում։ Տենաս ինչ փասվորդ ա դրել։ Գրի 26 39 14 96 Չեղավ։ Ուրեմն գրի 16 00 01 39 Էս էլ չեղավ։ Դե ուրեմն գրի 39 16 01 Ասած սպասի, էս անկապ թվեր ես ասում։ Հա, մարդ ես բավոր ստացվի։ Ազատ, պետք է մտածել Արիկ ջաջայի նման։ Օրինակ ինքը ինչ ա սիրում։ Լվացքի փոշի։ Չեղավ։ Հա, հասկացա, ես էլ ասում եմ ինչի չի ստացվում։ Գրի լվացքի փոշի 94 69 07 Հա ինչ, մարդ ես, բա որ պատահական ստացվի։ Հլը տուր հեռախոսը զանգենք Ալիկ ջաջայից իմանանք։ Ալո։ Ալիկ ջաջա, բարև ձեզ, Լևոնն ա։ Ալիկ ջաջա, որ խնդրեմ ձեր Wi-Fi փասվորդը կասեք։ Հա, եղավ, հաջողություն։ Հե, ինչ ասեց։ Ասեց կներես Լևոն ջան, ես մեր Wi-Fi փասվորդը չգիտեմ։ Իրինը չի թողնում մտնեմ ինտերնետ։ Փաստորեն Ալիկ ջաջայի հետն էլ ա խիստ։ Ես արդեն տանն եմ, կարաք ինձ գծերից գցեք։ Ռուզան, եսի չես սարքում։ Գրեչկով, բրնձով, հաճարով, ոսպով, մակարոնով ճաշ։ Ինչ գտել եմ տանը, էդ էլ սարքում եմ։ Գրպանիս խորքում երկու հատ սեմուշկա է մնացել։ Էդ էլ գցեմ։ Այդ չիպսա ձեռդ։ Դուր էդ էլ գցեմ ճաշի մեջ։ Այս չիպսին ձեր չտակ։ Մի քանի ժամից ֆուտբոլ նայելով վայելելու եմ։ Չես կարա առանց չիպս ֆուտբոլ նայես։ Ռուզան, ֆուտբոլ առանց չիպս, ոնց ասեմ, ոնց որ մերը տարանցիա թարախ դեմքի։ Ռուզան, հավատա, ես չեմ ուզում մորդ վիրավորեմ, ուղղակի ուզում եմ կապվածության աստիճանը հասկանաս։ Ազատ ուր ա պուլտը։ Չեմ ասի։ Տուր, ես ուզում եմ Բիոնսեի կլիպները նայեմ։ Ինչ կա անդե նայելու։ Ինչքան կլիպ ունի սրանից նրանից վերցրած։ Ումից ա վերցրած։ Լիլիթ Հովանեսյանից։ Ազատ պուլտը տուր, պետքա Լևոն Արոնյանի խաղը նայեմ։ Ինքը որտեղ ա խաղում, Ռեալ Մադրիդ թե Բարսելոնա։ Ազատ փոխ է ալիքը։ Ազատ պուլտը տուր։ Չեմ տա, այս տան մեծը ես եմ ու ես հիմա ուզում եմ մուլտ նայեմ։ Չես տալի մի տուր, ես էլ հեռուստացույցի տակից կփոխեմ ալիքները։ Էս ուր ա կնոպկեքը։ Պոկել եմ, որ չկարանաք ալիքները փոխեք։ Ազատ տուր, չես ասում, Ազատ, վերջի, Լևոն,
Պապա, թողեք մուլտիկ նայեմ, էլի ուզում եմ մուլտիկ նայեմ, Սուս մնացեք։ Ինչ ա եղել։ Պապա ջան, ուզում եմ մյուզիկլ Սուս մնացեք։ Եթե սեն շարունակեք ես տելևիզորը կանեմ դուրս կշպրտեմ։ Ես էլ կգնամ դուրսը կնայեմ։ Ձերը։ Գնացեք նա օգտակար բանով զբաղվեք։ Սառնարանում չիփս եմ տեսել, եկեք գնանք ուտենք։ Չիփսը ձեր չտակ։ Բարձրացեք վերև։ Չէ, գոհարի կտվեց։ Ազատ։ Պուլտը տուր ստեղ։ Հարմար սարք է։ Ջուրը։ Սենց ապրել չի լինի, համ ինտերնետը կտրեց, համ հեռուստացույցը, սա իրավունքների ոտնահարում է, եթե սենց շարունակվի Եվրոպայից քաղաքական ապաստան եմ ուզելու։ Պապան աշկի սնգելա հետևներից ես։ Բա հիմա ինչ անենք։ Եկեք մի բան խաղանք ցրվենք այս դաժան կյանքից։ Ինչ խաղանք։ Ծիծաղեցրու, եթե կարող ես, այդ խաղը խաղանք։ Էդ ինչ խաղ է։ Հերթով պետքա իրար ծիծաղացնենք։ Եթե չես կարողանում ծիծաղեցնել ոչ մեկին, պարտվում ես ու կատարում ես հաղթողների ցանկությունը։ Դզեց։ Առաջինը ես եմ սկսում։ Դու տիպես Լևոն։ Ազատ հարբերի, հենա չեմ ծիծաղացնում։ Լևոն, թե արագացրու։ Պատրաստ եք, հեսա դուրս եմ գալիս։ Պապ ջան, պապուլ, ինձ փող կտաս իմ համար նոր շորի կառնեմ։ Մարիկոցը վերդանում ես կմերդեմ։ Ես հասկացա, դուք ինձ չեք սիրում։ Վիլեն էլ մի լոչվի։ Ընդհանրապես ծիծաղալի չի։ Բայց Ազատը ծիծաղեց, հիմա ինքն է։ Հիմա իմ հերթն է ծիծաղացնելու։ Վատես Ազատ։ Ես կմերդեմ Ազատ, դու տիպ ես։ Ընդհանրապես ծիծաղալու չի։ Բայց Մարին ծիծաղաց։ Հիմա քո հերթն է։ Բայց ես չեմ կարող։ Մի բան արա, թե չէ պարտվել ես։ Լավ։ Մարի ընդհանրապես ծիծաղալու չի։ Դու պարտվեցիր։ Բա հիմա ինչ պիտի անեմ։ Ինչ որ մենք ասենք։ Գնա Վիլենին ասա, որ ես քեզ սիրում եմ, ամուսնացի հետը, երեխեք ունեցեք ու միջև կյանքի վերջ իր հետ ապրի։ Ցնդել ես Ազատ։ Հա ինչ, այս սենյակն էլ կմնա ինձ։ Էй Ազատ, արի ավելի լավ բան մտածենք։ Ես հասկացա, թե դու ինչ պետք է անես։ Պապան հիմա զալում քնած է, վերցրու ես չիփսը։ Գնա իրա կողքը ու կեր։ Գժվել ես Լևոն։ Բա որ ձենից արթնանա ուտենա։ Թրջի նոր կեր, դες ձեն չի գալիս։ Բայց խոսք տվեք, որ պապան հարցնի ով ա կերել, չեք ասի, որ ես։ Հա, չենք ասի։ Դե կեր։ Վերջ կերա։ Չէ, սաղ պտի ուտես։ Փախ։ Էֆիկայի դար
սպասում էր 18 տարեկան 52 օրական Միլես Վիլարա։ Նա Սկսա ֆուտբոլը։ Ուրա չիպսը։ Ռուզան։ Ռուզան, ուրա չիպսը։ Չգիտեմ, այդտեղ չէր դրել։ Դու ես կերել։ Գառնիկ, ես չիփս չեմ սիրում։ Ռուզան, դու ինձ էլ չես սիրում, բայց սաղորը կյանքը սուտում ես։ Ռուզան, Խոստովանի թե չէ հենց հիմա կգնանք բժշկի մոտ, ստամոքսը տեխոք անենք։ Գառնիկ, գնա մի հատ էլ չիփս առ։ Մոտս փող չկա։ Քեզով էր ասում վերջին փողով չիփս առնեիր։ Ռուզան, չեմ առել, խնդրել եմ, տվել են։ Կարող է երեխեքն կերել։ Մարի, Լևոն, մեկ էլ ոնց են մյուսի անունը, հələ թափով իջեք ներքև։ Ես գնացի Գառնիկ։ Չէ, Ռուզան, դեպքի վայրը ոչ ոք չի լքում, միջև ես չիմանամ, ով է կերեին չիպսը։ Ուր է իմ չիպսը։ Չգիտենք։ Ասում եմ, ուր է չիպսը։ Գառնիկ, լավ էլի։ Մի հատ ստիշ չիփսի համար պատմություն ես սարքել։ Ռուզան, հարցը այդ չիպսը չի։ Հարցը պատասխանատվության զգացումն է։ Ես թքած ունեմ այդ չիպսի վրա։ Ասում եմ, ուր է չիպսը։ Լավ։ Ուրեմն հիմա հերթով հո եք անում։ Ատամները երբ ես վերջին անգամ լվացել։ Ոնց, ինչի ատամները լվանում են։ Հիմա չեք ասում ով է կերել։ Գառնիկ, հերիքա երեխեք հետ կռիվանես։ Այս պատերազմը առաջինը իրանք են սկսել։ Բոլորդ բարձրանում եք վերև, ու սենակներից այդ ոչ ոք դուրս չի գալի։ Դուք պատժված եք։ Այստեղ Պեպ Գվարդիոլայի Արա դες ոսպով, բրինձով, գրեչկով ու մակարոնով ճիլն ու ֆուտբոլ նայել էլի։ Սա Մանչեսթեր Սիթիի 39-րդ գոլն էր մրցաշրջանում։ Ես մինչև չիմանամ իմ չիպսովա գողացե հանգիստ չեմ ապրելու։ Ես ես 4 պատի մեջ կգժվեմ։ Պապան ես ինչ դաժան սանկցիաներ իրարում մեր դեմ։ Կարող է հեղափոխություն անենք ու պապան իշխանությունից զրկենք։ Վերջին անգամ եմ հարցնում, ով է կերել չիպսես։ Չգիտենք։ Ես հելել եք ձեր սուրբ հոր դեմ։ Պապ ջան, սիրտդ լեմպայի, եղածը չիփսա։ Եղածը չիպսա, սիրտդ լեմպայի, պապ ջան։ Ազատ այդ նոր ես ասեցի։ Չէ, դու ասեցիր պապ ջան, սիրտդ լեմպա է, եղածը չիպսա։ Իսկ ես լրիվ հակառակը, եղածը չիպսա, սիրտդ լեմպա է, պապ ջան։ Միջև չասեք, ով է կերել, չեք քնելու։ Սանկցիաները գնալով խստանում են։ Գառնիկ, թող երեխեքը քնեն։ Չէ, Ռուզան, միջև չիմանամ ով է կերել, ոչ մի քնել։ Գառնիկ, վերջացրու էլի։ Թող իմանան, որ առանց հարցնելու ուրիշի ապրանքը չի կարելի վերցնել։ Աշկերտ բացի, հանկարծ չքնես։ Գառնիկ, գիշերվա ժամը 4-ն է, երեխեքը մեղք են, թող գնան քնեն։ Չէ, թող սենց կանգնեն ու տանջվեն։ Հերիքա ինչքան տանջվեցին։ Ռուզա, մի խառնվի իմ դաստիարակման գործընթացին։ Յա, այդ չիփսդ կորավ նոր որոշեցիր զբաղվես երեխեքի դաստիարակությամբ։ Ես միշտ եմ զբաղվել եմ։ Գառնիկ, ձենը չբարձրացես։ Այդ դու դերը չբացացես։ Գառնիկն ինձ մի արա երեխեքին վերցնեմ ու գնամ։ Ման պապ մի կռվեք։ Չիպսը ես եմ կերել։ Չէ, ես եմ կերել։ Խեք խափում։ Ես եմ չիպսը կերել։ Տեսար, ոչ մեկին չմատնեց։ Ուրախացի, որ սենց երեխեք են մեծանում։
Ապրեք երեխեք ջան, ես հպարտանում եմ ձեզանով։ Իսկ քո փոխարեն ամաչում եմ։ Հա, խոսա Գառնիկ։ Ճիշտ ես ասում։ Ես մի քիչ չափ անցա։ Ես չպետք է ձեր հետ սենց վարվեի։ Կներեք ինձ։ Եկեք մոտս։ Ապրեք։ Միշտ քուրը աղբեր իրար այսենց թևութիկ ունկեղեք։ Հալալա, չեմ ես, չմատնեցիք, որ Մարինա չիպսը կերել։ Վատ ես ազատ, հենց նոր մատնեցիր։ Մարի, փաստորեն չիպսը դու ես կերե։ Հա, որովհետև ես Լևոնը ասեց կեր։ Թավաճանն է։ Հիմա էլ ես հպարտանում երեխեքով։